ti. Tchila, ti kako te vidio. Tchila. Eko ove. Pa neće oči me vidi. Reš, ali uđaš. Ho, ho, cudat, ali cudat, aba karga trojkos. Hvarim... Kargi, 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 akvarčim, kojela muklet. Kargi. Aba zene šile šakodim, aši? Ամա միտի միտի շրազագետ բանը։ Հաճերս հայրի արի կոպակ, ադեկի, ադեկի։ Դա ուջերը գեղոց է, բացարտիկ։ Ամա ստումարի մովիտա։ Ամա ջոբատ, ամա ջոբ։ Ամա ջոբ։ Ամա ջոբ։ Մե դամասի։ Ես տարո դած նարդի, դա ուգի մի դա։ Ադրոգա։ Լույս սուրգե։ Լույս սուրգե։ Բացակը։